Մի քանի ելույթներ կուզեմ արձագանքել սկսված մանկապարտեզների աշխատավարձերի բարձրացման հարցից, երբ որ ասում եք մարդկանց գրպանից եք այդ գումարը հանում, հարկեր բարձրացնելով եք արել եւ այլն, նախ ուզում հասկանալ, այսինքն մի հետաքրքիր վիճակագրություն ես հրապարակային ասել եմ, այստեղից էլ կուզեմ ասել, եթե ձեզ թվում է, որ հայ հասարակությունը, գիտեք դուք ժողովրդին չեք ճանաչում, որտեղ ձեզ թվում է, որ հայ հասարակությունը դեռ չի հասկանում, որ ինքը հարկ է վճարում, որ այդ հարկով երկրում կամ քաղաքում որևէ բարիք ստեղծվի։ Ձեզ թվում է մարդիկ հենց դա չեն հասկանում, որտեղ դուք մնացել եք 2000-ականների մթնոլորտում, երբ որ 10,000 դրամ ընտրակաշառք բաժանելով մարդկանց ձայն էին առնում։ Ու ձեզ թվում է, որ մարդիկ հենց այդ գիտակցության մեջ են։ Մենք 5,000 ճիշտ է։ Մենք 1.7 միլիարդ դրամի կարմիր գծերից գումար ենք հավաքել եւ 1.7 միլիարդ դրամի տրամադրել ենք մանկապարտեզների աշխատավարձերի բարձրացմանը։ Այդ որ ասում եք մարդկանց գրպանից հանել եք, մենք դա վերադարձնում ենք մարդկանց, բա ում գրպանից պետք է հանենք։ Կարող է ձեր նոր ղեկավարներից մեկին, որ մեծահարուստ է, կարող է իր գրպանից պետք է հանել։ Գնացեք ասեք, որովհետեւ մենք այնքան Քոչարյանը ասեցինք, ձեր մարդիկ հասկացան, որ դուք Քոչարյանի հետ եք, Քոչարյանը ասեց Ծառուկյան ջան, մի բան արա, էլի չեմ ուզում իրանք իմ հետ լինեն, մի քիչ զբաղվի մինչև ընտրությունները, տենամ ինչ կլինի, տենամ ինչ ա լինելու, մի քիչ զբաղացրուցերի մինչև ընտրությունները անցնի, տենամ ինչ ենք անելու, դրա համար արդեն մի մասը մի տեղ ա, մի մասը էլ չգիտեմ որտեղ ա։ Թափառական խմբի հետ կապված է թափառական եզրույթը իրականում ձեր մասն է, մի օր մի կուսակցությունից են, մի օր մի դաշինքից են, մի օր չգիտեմ որտեղից են, մի օր էլ ոչ մի տեղում են։ Կապված շենքերի շինթույլտվությունների հետ պարոն Մանուկյանը դուրս եկավ դահլիճից, Պարոն Մանուկյան, ես ձեզ առաջարկում որ ասում եք Մալեցիայի այգում շենք չի կառուցվել, ես առաջարկում եմ գնալ եւ այդ այգում պատտվել հասկանալ, այդտեղ շենք կառուցվել է թե չի կառուցվել։ Գնալ Սվաճյան փողոցի բնակիչների մարդկանց դռները ծեծել ու ասել դուք կողմ եք, որ ձեր դիմացի այգում շենք կառուցվել բազմահարկ։ Ասում եք պահեստամասը այգի է, հետո պահեստամասը, հետո նոր շենքն է, բայց այգին պետք է տրամաբանական շարունակությամբ միջև վերջ գնալ դեպի փողոցը հասներ այգի լիներ, եւ ոչ թե այգին կտրվեր պահեստամաս լիներ, հետո էլ շենք բարձրանա 20 հարկանի, այսինքն չգիտեմ քանի հարկանի։ Այսինքն ուրիշ տեղ կգնաք պոկված սալիկ կտեսնեք, մեր այգու մեջ 10 քանի հարկանի շենքը չի երևում, տենց ակնոց է պետք դրա համար հատուկ չեմ հասկանում։ Այսինքն մի բանը տեսնում եք, մի բանը չեք տեսնում։ Պարոն Դանելյան, մանկապարտեզներից որ խոսում եք ու ասում եք թշնամուն հանձնեցիք մանկապարտեզները, մեկը լսի կմտածի Ռեմբոյի պես այն բաները կսել էիք, ռազմաճակատում կռիվ էիք անում, էլի։ Մեն էլ չգիտեն մարդիկ, որ դուք նոյեմբերի 9-ի գիշերը ազգային ժողովի շենք եք ներխուժել ու մանկական երազանքն եք ձեր իրականացնում ազգային ժողովի պատգամավորի աթոռին նստելու վերաբերյալ։ Հիմա եկել եք ստեղ ինչ եք խոսում, էլի։ Մեծ մարդ եք, ամոթ եք, գոնե մի քիչ խոսելուց առաջ մտածեք։